Մի քանի տարի առաջ մարդիկ դուրս եկան տրանսպորտի թանկացման դեմ։ Եվ շատ շատեր, ինչպես նաև ես, դեմ էինք, որպեսզի տրանսպորտը թանկանա։ Եվ այն մարդիկ, ովքեր այն ժամանակ մեր կողքը կանգնած գոռում էին թանկացումների դեմ, հիմա նույն այդ մարդիկ թանկացնում են տրանսպորտը։ Պատճառաբանելով որ դե այն ժամանակ շատ վատն էր տրանսպորտը, ինչպես կարող էր թանկանալ, իսկ հիմա գիտեք ինչ, մենք շատ լավ տրանսպորտ ենք բերել, պետք է թանկանա, որովհետև դուք օգտվում եք շատ լավ տրանսպորտի միջոցներից։ Տարբերություն չկա, գիտեք որն էր, այն ժամանակ էլ մարդիկ խցկված, իրար վրա դարսված երթևեկում էին, հիմա էլ նույնն է։ Ոչ մի բան չի փոխվել, փոխվել է ընդամենը ինչ-որ մի գեղեցիկ պուպուշ տրանսպորտ, որտեղ մարդիկ ժամերով սպասում են այդ տրանսպորտին և խցկված հասնում են տուն։ Գիտեք, կարելի է ամեն ինչ պատճառաբանել և ասել, որ դե մենք սա ձեզ համար ենք անում, հա, մեզ համար ենք անում, բայց դուք եք որոշել բերել այդ տրանսպորտը, այդ պարագայն ինչու պետք է մենք վճարենք։ Եվ այն էլ դուք ոչ մեկը, ես լսում եմ շատ ուշադիր բոլորի հարցազրույցները, կոնկրետ գին չեք նկատել, չեն ասում։ Եվ ստացվում է մարդ, ոստանում է ընդամենը 100,000 դրամ և ունի 2-3 երեխա, ովքեր սովորում են դպրոցում կամ ինստիտուտում, ինքը ուղիղ աշխատավարձի կեսը կտա տրանսպորտին։ Որովհետև եթե հիմա դուք ասում եք 250, ապա հավատացեք, դուք այն սարքելու եք հետո 500, որովհետև պատճառաբանելու եք, որ հիմա էլ ավելի լավ տրանսպորտ եք բերում։ Դուք սկզբում կոչվում էիք քայլականներ, ճիշտ էիք կոչվում, մեկ քայլից ավել չեք մտածում։ Եվ եթե այդպես շարունակեք, ապա հակակրանքը ժողովրդի ձեր հանդեպ երկրաչափական պրոգրեսիայով աճելու է։ Եվ մի հետ գրություն, իսկ ձեզ չի թվում, որ մեզ շատ կարևոր բաներից են ուզում շեղել, առաջ բերելով այս պրոբլեմը։